Աղոթքի և մտորումի համար օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ հետքինս ես սուրբ եղիցի անուն քո եկեսցե արքայություն քո եղիցին կամք քո որպես հետքինս եվերտրի ըսհաց մեր հանապազոր տուր մեզ այսօր Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թող մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզ իփորձություն, այլ փրկյաս մեզ իչարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք, հավիտյանս ամեն։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ խոսքս ուղղել Ոչ միայն այստեղ գտնվող մարդկանց, որովհետև արդեն իսկ դուք այստեղ լինելով ձեր դիրքորոշումն եք հայտնել։ Խոսքս ուղղում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ կանգնած եմ հայոց ժողովրդի փրկության հարթակին։ Դե եթե փրկության մասին խոսք կա, ուրեմն փրկողի մասին պիտի խոսենք։ Առանց Աստծու ճանապարհ չունենք, սիրելի ժողովուրդ։ Այս պատերազմը, որի մեջ մենք հիմա գտնվում ենք, այս պատերազմը բազմադարյա պատերազմ է, տարբեր ճակատամարտերով։ Այս պատերազմը դեռևս սկսվել է Բաբելոնից, երբ որ մարդկանց սրտի մեջ ապստամբության ոգի ծագեց։ Որովհետև ջրհեղեղի սաստիկ բարկությունն էին զգացել և մարդիկ այդ ըմբոստության ապստամբողի այդ ոգին Աստծու դեմ կանգնելու աշտարակ կառուցելու միասնական մեկ ամբողջ իրականություն ստեղծելու այդ ճանապարհին Ուզում էին Աստծուն ասել, հաջորդ ջրհեղեղը չի կարողանալու մեզ ընկճի, այս աշտարակի մեջ կպաշտպանվենք մենք։ Եվ դրա համար է, որ բաժանվեցին բոլոր ժողովուրդները։ Դրա համար է, որ ցրվեց ամբողջ աշխարհով մեկ ողջ մարդկությունը։ Սիրելի ժողովուրդ, Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոս մեզ արդեն ընտրել է որպես անդրանիկ զավակ, որպես առաջնեկ, պետությունով, արքունիքով, ժողովրդով վկայելու, որ մենք Քրիստոսի լույսի որդիներն ենք, սիրո զավակները։ Եվ այս պատերազմը մեզ հայտնի պատերազմ է։ Այս պատերազմում միայն ճակատամարտերն են փոխվել։ Չպատկերացնեք, թե այս գլոբալիստական շարժումը, որ ուղիղ ազգայնական իրականության դեմ է ելել, Աստծու նկատմամբ ըմբոստության նույն ալիքի վրա է, ոչ մի տարբերություն։ Սիրելի հայեր, այստեղ տեղ գտած, Հայաստանում տեղ գտած պրոցեսները, այս ամբողջ իրականությունը, սա քաղաքական շարժում չի միայն, այստեղ ժողովրդական իրականություն է, ամբողջ աշխարհը հետաքրքրված է մեր երկրով, ամբողջ աշխարհը դիտում է մեզ, մենք ամբողջ աշխարհի աչքերի առաջ ենք, բայց ունենք Սասունցի Դավթին, Հայկի մասին էլ չեմ ասում, որ մինիտով հաղթեց, իսկ Սասունցի Դավիթը Մսրամելիքի դեմ այդ հավաքական բրոնզից գուրծ զենք սարքած այդ հավաքական ուժի դեմ ինչով ելավ, ինչով, իր թրով, որովհետև այդ թուրը պողպատից էր, ջրից էր հանել, կռվել էր, կռել էր, ջերմության, տաքության միջից էր հանել և շատ լավ էր տիրապետում իր զենքին։ Այսօր մեր զենքը մեր միասնությունն է, Այսօր աշխարհի բոլոր գլոբալիստական
հաշվարկները զրոյ են վերածվելու, եթե մենք միավորվեցինք, եթե մենք ոտքի ելանք ճշմարիտի սիրո համար։ Սիրելի ժողովուրդ, խոնարհումս եմ բերում մեր գլխավոր շտաբին, որովհետև երեկ Զորավար Անդրանիկի հիշատակի օրը նրա ծննդյան առավել մեծ նվեր, քան ինչ որ կատարեցին մեր գեներալները, մեր հզոր տղերքը, մեր տղամարդները, անբացատրելի է դա։ Ուզում եմ հիշեք, սիրելիներ, այս պատերազմում ճշմարտության սիրո դեմ դուրս է եկել սուտը, ապստամբը, ով ուզում է ընկճել Աստծո լույսի զավակներին։ Ձեզ համար թող գաղտնիք չմնա, թե ինչու է ամբողջ աշխարհը հետաքրքրված մեր ավետյաց երկրով, մեր սուրբ երկրով։ Եվ այսօր ինչ որ տեղի է ունենում ժողովրդական իրականության մեջ։ Այստեղ խնդրում եմ բոլոր այն ուժերին, ովքեր ճանապարհ են տեսնում երրորդ մտածողությամբ, նոր քաղաքական մշակույթով, թող ոտքի ելնեն, թող կանգնեն, սա համազգային շարժում է, սա քաղաքական շահերի հետապնդում չէ, խնդրում եմ, ուշադրությամբ լսեք այս խոսքերը։ Ինձ շատ են հարցնում, Տեր այր, դու Մովսես գյուղում ինչ ես վերկացել եք այստեղ։ Ժողովուրդ, ես սահմանապահ եմ, ես ծառայում եմ իմ ժողովրդին, իմ Աստծուն, իմ ժողովրդին։ Եթե դուք սահմանը բերել եք, հասցրել եք Բաղրամյան պողոտա, բա ես որտեղ լինեմ։ Ուրեմն հիշեք, ավետարանի ճշմարտությունը կյանքի է կոչվելու, եւ այդ ճշմարտությունը հետեւյալն է. երբ որ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին խաչելու ժամանակ աշակերտները սկսեցին իրար մեջ վիճաբանել, թե ով է առաջինը լինելու, մեր Տերը ասեց, առաջինը նա է, ով որ ծառայում է։ Այսօր հայոց ազգի մեջ երկու կարևորագույն ինստիտուտ կա, որ ծառայում են, մեկը Աստծուն, դա հայոց առաքելական սուրբ եկեղեցին է, եւ հաջորդ ծառայողը դա հայոց պատմական բանակն է։ Ես գյուղացի մարդ եմ, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Անկեղծ ասում եմ ձեզ, ամեն գյուղի տուն մտեք, տեսեք, տան մեծը, տան տատիկը, տան պապիկը ամենաշատ աշխատողն է, ամենաշատ ծառայողն է այդ տան մեջ, որովհետև ինքը մեծն է, եւ այդ տան իշխանությունը Իրանն է։ Հավատացնում եմ ձեզ, Օնիկ Վիկտորի որոշումը հենց այնպես չի։ Հայոց ծոցում ծնված հայոց բանակը միակ կառույցն է, որ իր քահանային չմերժեց։ Ես այստեղ եմ սատարելու հայոց սուրբ պատվական բանակին։ Ես այստեղ եմ կանգնած Աստծո խոսքը ձեզ հասցնելու, որպեսզի հիշեք այս պատերազմը 2000 եւ ավելի տարիներ է, որ մղում ենք մենք, եթե այսօր էլ չառնչվենք եկեղեցու իմաստությանը, չպիտի կարողանանք այս պարտությունում ընկճել հակառակորդին։ Միասնական սուրբ սիրո աղոթքով մեր զինվոր տղերքի համար ավարտենք մեր խոսքը։ Քրիստոս որդի Աստծո, անոխակալ եւ բարեգութ, քո արարչական սիրով գտա հայ ազգիս հանգուցյալ բոլոր քո զավակներին,
եւ հատկապես Արցախյան գոյամարտում իրենց սուրբ հարյունը հավատքին եւ հայրենիքին նվիրաբերած մեր զավակներին։ Հիշիր բոլոր նրանց այն մեծ օրը, երբ քո արքայությամբ պիտի գաս, արա արժանի ողորմության, խաղության եւ մեղքերի թողության։ Սփոփիր Տեր, խնդրում ենք քեզ, բոլոր սքավոր մայրերին, մեր ժողովրդին, որովհետև դու ես Տերը եւ արարիչը ամենքի, եւ դատավորն ես կենդանի մնացածներից եւ մահացածների, եւ միայն քեզ է վայելում փառք, իշխանությունն ու պատիվը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավերից։ Ամեն։ Խաղաղություն, ամենեցուն։